Երկրորդային շուկայից ավտոմեքենաներ ձեռք բերել կարելի է Հայկոնոմ բանկի տրամադրած վարկերով։ Բանկը բարելավել է երկրորդային շուկայից ձեռք բերվող ավտոմեքենաների վարկի պայմանները և այժմ առաջարկում է նոր պայմաններով ավտովարկել։ Հայկոնոմ բանկն արագ և կարճ ժամկետներում տրամադրում է նաև ավտոմեքենաների գրավադրման վարկեր։ Մեր մասնագետները յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերում են անհատական մոտեցում, ուսումնասիրում վարկառուի վճառնակությունը և տրամադրում վարկը։ Ավտովարկեր ձևակերպում և տրամադրվում են բանկի բոլոր մասնաճյուղերում։ Մասնաճյուղային լայն ցանցը նպաստում է հաճախորդների ավտովարկի արագ և արդյունավետ ձևակերպմանը։ Հայկոնոմ բանկի հաճախորդներն այժմ հնարավորություն ունեն երկրորդային շուկայից ձեռք բերելու 1995 և 1996 թվականի արտադրության BMW, Mercedes-Benz և Audi մակնիշի ավտոմեքենաներ, ինչպես նաև 2007 թվականից բարձր արտադրության ռուսական մեքենաներ։ Հայկոնոմ բանկի առաջարկած ավտովարկի նոր պայմանները յուրաքանչյուրին հնարավորություն կտան հեշտությամբ ավտոմեքենայի սեփականատեր դառնալ։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, Առնոս։